Հավանայում Էրնեստ Հեմինգուեյի «Ֆինկա վիխատունը» խորհրդանշում է Կուբայի անցյալը և հայտնի ամերիկացի գրողի հանդեպ տածած սերը։ Առանձնատունը վերականգնման շեմին է, որը մասամբ հնարավոր է դարձել Միացյալ Նահանգների և Կուբայի միջև դիվանագիտական հարաբերությունների ջերմացման շնորհիվ։ Հեմինգուեյի թոր Ջոնի խոսքերով. Էրնեստ Հեմինգուեյը հիրավի կարող է միավորել նրանց։ Նրա մոտեցումները ապակաղաքական են։ Նա հանդես է եկել հոգուտ Կուբացի ժողովրդի։ Նա իսկական ամերիկյան գրող է և կատարյալ կամուրջ երկու երկրների միջև։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման և Ռաուլ Կաստրոն այս կամուրջի վերականգնման հիմքը դրել են ապրիլյան համաամերիկյան գագաթաժողովի հանդիպմանը։ Այդ օրվանից ի վեր Կուբայի բնակիչները, ինչպես նաև ամերիկաբնակ բազմաթիվ ամերիկացիներ, փոփոխության ակնկալիքով են ապրում։ Լատինական Ամերիկայի հարցերով Վաշինգտոնյան գրասենյակի Մարկ Հենսոնի խոսքերով փոփոխությունները վաղուց հասունացել են։ Our Cuba policy has run counter to our values for a very long time. Կուբայի հանդեպ վարած մեր քաղաքականությունը որոշ ժամանակ հակասում էր մեր արժեքներին։ Երիտասարդները, մարդկանց մեծ մասը դա չեն հասկանում։ Այժմ տեսնում ենք, որ նույնիսկ ծագումով կուբացի ամերիկացիները չեն համարում, որ նախորդ տարիներին ճիշտ ռազմավարություն էր իրականացվում։ Թեև որոշ կոնգրեսականներ առ այսօր հանդես են գալիս ընդդեմ կեսդարյան ըմբարգոյի վերացման, հիմնականում մարդու իրավունքների հարցերի հետ կապված ամերիկյան ընկերությունները արդեն իսկ Կուբայի հետ բիզնես վարելու հնարավորություններ են փնտրում։ Ջոն Հեմինգուեյով հաճախ է այցելում կղզի, վստահ է, որ կուբացիները պատրաստ են դրան։ Նրանք փոփոխություններ են ակնկալում, ցանկանում են բարելավել կյանքը։ Նրանք այդ փոփոխությունների հարաբերությունների ազատականացման հույսով են նայում ապագային, որպեսզի կարողանան վայելել կարգավորումից բխող օգուտները, որոնք կան այլ երկրներում։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։